Կատարյալ կինը իրականություն է, թե վտանգավոր միֆ։ Դա սոցիալական կոնստրուկտ է, միֆ, որովհետև մենք բավարար է լինենք իրական կին, ով կարող է լինել անզոր, ով կարող է լինել հոգնած, ով կարող է լինել երբեմն անարդյունավետ, բայց նա կա և նա կա անկախ իր կատարողականությունից և պետք է ուրախանալ դրանով։ Ինչ գեղեցիկ է հնչում, և իր արժեքը դրանից չի փոխվում։ Կինը պարտք ունի բոլորին գոհացնելու։ Միանշանակ ոչ, բոլորին գոհացնել, անվերջ սպասումներ բավարարել նշանակում է կորցնել եսը։ Ոչը թուլություն, թե ուժի ամենամաքուր ձևն է։ Ոչը սահման է, իսկ սահման դնելը հասունություն, իսկ հասունությունը հոգեկան առողջության հիմք։ Բարձր դիրքը հավասար է կոշտ բնավորությանը, թե սա պարզապես ստերեոտիպ մտածողություն է։ Դա ստերեոտիպ է, որովհետև մենք երկու տարբեր որակների մասին ենք խոսում, որոնք կարող են ուղղակի իրար լրացնել։ Ուժեղ կինը պակաս կանացի է։ Բնավ ոչ, որովհետև դրանք հակակշիռ չեն, դրանք տարբեր որակներ են, որոնք կարող են դարձյալ լրացնել միմյանց։ Ինքդ քեզ սիրելը շքեղություն է, թե հոգեբանական հիգիենա։ Դա անհրաժեշտություն է ու շատ լավ բառ օգտագործեցիք, դա այո, հոգեբանական հիգիենա է և այնպես, ինչպես մենք խնամում ենք մեր մարմինը, կարևոր է, որ նույնպես խնամենք մեր հոգին, մեր հոգեկան աշխարհը և դա անհրաժեշտություն է, այլապես մենք կայրվենք հուզականորեն և չենք լինի արդյունավետ որևէ դերում։